Գյումրու խաղերի մարզաթփրոցում տեղի ունեցել բասկետբոլային հանդիպում վետերան բասկետբոլիստների մասնակցությամբ։ Խաղը նվիրված էր Վաստակաշատ մարզից Սոկրատ Մխիթարյանի հիշատակին։ Անվանի մարշի 75-ամյակին նվիրված հանդիպմանը մասնակցել են հայկական բասկետբոլի նվիրյալները, որոնցից շատերը մինչ օրս սպորտում են։ Մասնավորապես խոսքը վերաբերում է Հայաստանի կանանց մինչև 18 տարեկանների հավաքականի գլխավոր մարզիչ Վահագն Հարությունյանին։ Գյումրի էր ժամաներ նաև սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Հրաչ Ռոստոմյանը, որը ինչպես ցույց տվեց խաղը բավականին լավ մարզավիճակում է։ Վերջինս ընդգծեց, որ 88-ի երկրաշարժից հետո հենց Սոկրատ Մխիթարյանի շնորհիվ Գյումրիում շարունակեցին խաղալ բասկետբոլ։ Ցուրտուց վատ տարիներին, երբ որ մեր ամբողջ Հայաստանը խնդիրները մեծ է, այս դալիճը եւ բասկետբոլը ընդհանրապես իր շնորհիվ կարողացավ պահպանվել, եւ այս երիտասարդները թե ապագա սերունդը մարզում են այս դալիճում, որը ինքը Սոկրատն է մեզ թողել։ Մենք շատ երախտապարտ ենք իրան, իրականում մեծ ավանդ ունի եւ մենք պարտավոր ենք մեր բոլոր անվանի մարդկանց համար որոշակի հիշատակի արարողություն կատարել։ Գյումրու խաղերի մարզաթփրոցի տնօրեն Արման Տիրոյանը հայտնեց, որ մտադիր են հանդիպումները դարձնել ավանդական, ինչպես նաև մտածում են գալիք տարում հուշամարձաշար կազմակերպելու մասին, որի կմասնակցեն պատանեկան թիմերը։ Վերջինս կարևորեց նման խաղերի անցկացումն ու նկատեց, որ այսօրվա հանդիպումը կրկին հավաքվելու եւ միասին բասկետբոլ խաղալու եւս մեկ առիթ էր։ Հին տղերքը, իրար բոլորը մեկս մեկիս հետ խաղացած, ու բոլորն բավականին լավ արդյունքներ ունեցած սպորտմեններ են, բասկետբոլիստներ են։ Ուղղակի էս պետք էր էս առիթը, որպեսզի մենք բոլորս նաև մեկ անգամ հավաքվենք եւ վերհիշենք մեր անցած ճանապարհը բասկետբոլային։ Հրաչ Ռոստոմյանն էլ իր հերթին հավելեց, որ բասկետբոլը գնալով նոր թափ է առնում Հայաստանում։ Լուրջ հաջողությունների հասնելու համար պետք է ունենալ ուժեղ առաջնություն։ Այս մասով աշխատանքներ են տարվում։ Նախարարը հույս ունի, որ դրական տեղաշարժ անպայման կունենան։ Մտադրություն ունենք ֆուտբոլի պես սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին կանոնավոր Հայաստանի առաջնություն անցկացնենք։ Գիտեք, մոտ ակումբները ֆինանսական խնդիրներ ունենք, մենք պատրաստվում ենք ակումբներին ֆինանսավորել, որ իրենք խաղան, այսինքն բոլոր ծախսերը ֆեդերացիան կվերկան իր վրա։ Եվ կտեսնենք ինչ կստացվի։ Ինչ վերաբերում է Շիրակի մարզին, մասնավորապես Գյումրուն ու Արթիկին, ապա խնդիրները շատ են, սկսած մարզաձևի նկատմամբ եղած հետաքրքրությունից, վերջացրած ենթակառուցվածքներով։ Սա այն դեպքում, երբ անկախ Հայաստանի պատմության բասկետբոլի առաջին չեմպիոնը եղել է Արթիկի թիմը։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։